Թրամփի ուղի կամ ոնց որ Ադրբեջանը Թուրքիան էին օգտագործում Զանգեզուրի միջանցքը, երբ որ դու տալիս ես, դու փաստացիորեն իրեն տալիս ես կազուզվել, այսինքն տալիս ես հնարավորություն նախ քո ներքին գործերին խառնվելու, վերահսկելու քո տարածքով անցող ուղին, եւ վաղը մյուս օր իրենք դա կարող են օգտագործեն արդեն էլ ավելի մեծ հավակնությունների, տարածքային հավակնությունների հետ կապված եւ այլն, եւ այլն, հայտարարելու, որ դա իրանց համար կենսական նշանակության տարածք է, եւ փորձեն ռազմական ճանապարհով դրա նկատմամբ վերահսկողություն հաստատել, ցույց տալով այն կնքված պայմանագրերը, որոնք կան։ Այսինքն այս վախի մթնոլորտի ստեղծումը եւ դրա դիմաց Թուրքիա բնակչությանը ստիպելու անընդհատ գնալ զիջումներ, որ եկեք սա էլ տանք, սա էլ տանք, սա էլ հանձնենք, սա էլ հանձնենք, որպեսզի իբր թե պատերազմ չլինի, իրականում պետք է սան առաջարկի այլընտրանքային ծրագիր, որ ընդդիմությունը պիտի անի։ Եվ օրինակի համար ՀԱՅԿ-ն մենք հենց այս պահին մշակում ենք անվտանգային ռազմավարության մեր տեսլականը, որը ներկայացնելու ենք շուտով բնակչությանը, որ իսկապես հնարավոր է տարածաշրջանում խաղաղության հաստատումը։